Մենք կարանք մի գաղափարախոսություն ստեղծել, որտեղ պիտի նորը ստեղծենք։ Այդ կարևոր է, նորը ստեղծենք, որը հինը, որ մենք մինչև հաղորդում ասում ենք, ինչի են գալիս, հինը քանդում էր, հին տաճարները քանդում, ինչի են հին մեր երաժշտությունը ոչնչացրել եւ այլն, հին, ասենք, մարդկանց, ինչ փիլիսոփաներին ոչնչացրել եւ կարանք մենք նորը ստեղծենք, հինը չոչնչացնելով, ուրեմն հինը օգտագործելով։ Ամենակարևորը այդ պետք չի հինը ոչնչացնել, որտեղ ծայրահեղական ֆաշիզմի կամ ծայրահեղ, այդ ասեմ, ֆանատիզմի երևույթն է, երբ որ հինը ոչնչացնում է, մենակ նորը։ Մենք պետք է նորը ստեղծենք, որ բոլոր հիները դրա մեջ ներառվեն ու ինքը տանի առաջ ամեն ինչը։ Որ ոչնչացում ենք անում, ինքը ինչ ձևով ինքը եկել է, այդ ձևով իրան են բան անում։ Եթե մենք այդ ձևով մի բան գալիս է, եթե ասենք թագավորը սպանում է աղբերներին, որ իր թագավորից հետո վերջում իրան էլ են սպանելու, էլի։ Այդ ինչ ձևով մենք քայլ ենք անում, այդ ձևով մեզ գալիս է պատճառ հետևանք այդ տիեզերական կանոնը կա, էլի։